Ապրիլի 12-ին Վանաձորի թեթեւ աթլետիկայի մարզադահլիճում 24-ամյա Նարեկ Հակոբյանը փորձեց գերազանցել Գինեսի գրքում գրանցված երկու ռեկորդ. Յուրաքանչյուր վարժության համար տրված մեկական րոպե։ 2012-ի սեպտեմբերին Նարեկը գերազանցել է Գինեսի ռեկորդներից 3-ը։ Արդյունքները ուղարկվել են Լոնդոն Գինեսի ռեկորդների գրքում գրանցվելու նպատակով։ Այս ռեկորդները գրանցելու նպատակով կազմվել էր համապատասխան հանձնաժողով։ Առաջին վարժությունը ժիմգետնի վրա ձեռքերի մատներով, երկրորդ վարժությունը ժիմգետնին շրջած դաստակներով։ Նարեկը բազմից է ցուցադրել իր ինքնատիպ կարողությունները և գրանցվել հայկական ցուցազնագրքում։ Այս անգամ ևս Նարեկ Հակոբյանը գերազանցեց նախկինում գրանցված ռեկորդները։ Արդյունքները գրքին կուղարկվեն Լոնդոն Գինեսի ռեկորդների գրքում գրանցվելու համար։ Ես այսօր կատարեցի երկու ռեկորդ, որը պետք է ուղարկեմ Լոնդոն։ Լոնդոնից հայտ է եկել էր, մեկ անգամ փորձեմ չէ ստացվել, մոտ 3 շաբաթ առաջ, այսօր փառք Աստծո ստացվեց։ Մարիամ Գալոյան, Կամոտ Ադրյան, Լորի հեռուստաընկերություն։